Չէ, չէ, ես կտենակ։ Եկեք փոխենք, հա։ Բարև ձեզ։ Արդեն որոշել եք, թե որ կուսակցությանն եք տալու ձեր ձայնը։ Որոշել եք, որ կուսակցության։ Իհարկե որոշել եմ, ում հետ որ քայլում եմ, վաղուց եմ որոշել, իհարկե։ Ճանաչում եք իրեն։ Ճանաչում եմ, մանկավարժի ընտանիք, իր հայրիկին էլ հանգուցյալ ճանաչել եմ, աշխատել եմ։ Արտակարգ լավ մարդիկ, Սևակը շատ հայրենասեր տղա է, լավ անձնավորություն, շատ լավ ընտանիք ունի։ Իր տատիկը մանկավարժ էր, անգամ իմ աղջկան օգնել է դեռ այն ժամանակ դպրոցական տարիներին եւ իր ավանդն էլ կար, որ աղջիկս էլ երկու բարձրագույն ավարտեց։ Մենք բոլորս, ովքեր Սևակին ճանաչում ենք, շատ վստահ ենք, որ ինքը ոչ միայն լավ քաղաքապետ կդառնա, այլև ինքը կհամախմբի Էջմիածին քաղաքում այդ տարանջատումներն կվերանա, եկեղեցու նկատմամբ հավատը։ Այսօր մարդիկ կան, ես երբեմն լսում են, չեն էլ հասկանում, թե ինչ է նշանակում, ասենք, որ եկեղեցին ինչ որ մեկին այդ կապված Օհանավանքի հետ, մարդիկ չեն հասկանում, ասում են քահանան քահանա է։ Իսկ Սևակը պատրաստված անձնավորություն է, գրագետ տղա է, նաև այդ հարցերում օգտակար կլինի Էջմիածնի համար։ Լավ ասի։